Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատվիրակությունն այցելել է Ադրբեջան։ Տեղեկությունն էպիկենտրոնի հետ զրույցում հաստատել են ազգային անվտանգության ծառայության մամուլի ծառայությունից։ Հայ սահմանապահները Բաքվում մասնակցել են անկախ պետությունների համագործակցության անդամ երկրների սահմանապահ զորքերի հրամանատարների խորհրդի 86-րդ նիստին։ Միջոցառմանը մասնակցել են նաև Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ուզբեկստանի, Տաջիկստանի և Թուրքմենստանի սահմանային ծառայությունից ներկայացուցիչները։ ԱՊՀ և ԵԱՏՄ կառավարությունների ղեկավարներն էլ շարունակել են աշխատանքը Սոչիում։ Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ ԱՊՀ-ի առջև ծառացած կարևոր խնդիրներից է երկրների տնտեսվարող սուբյեկտների միջև արդյունաբերական կոոպերացիոն կապերի ակտիվացման և գործակցության համար նպաստավոր պայմանների ստեղծումը։ На фоне стремительного научно-технологического прогресса все больше. Գիտական և տեխնոլոգիական արագ առաջընթացի ֆոնին աստիճանաբար ավելի են սրվում բնապահպանական խնդիրները և շրջակա միջավայրի համար ռիսկերը նվազեցնելու արդյունավետ մեխանիզմների ստեղծման պահանջարկը մեծանում է։ Հետևաբար, խաղաղ նպատակներով էկոլոգիապես մաքուր միջուկային էներգիայի զարգացումը էական նշանակություն ունի կայուն զարգացում ապահովելու և շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունը նվազեցնելու համար։ Ռուսաստանը պատրաստ է Եվրասիական տնտեսական միության գործընկերների, այդ թվում Հայաստանի հետ քննարկել նրանց տարածքներում ատոմային էլեկտրակայանների կառուցման, ֆինանսական հարցերն ու բլոկների հզորության պարամետրերը, հայտարարել է Միխայել Միշուստինը։ Փաշինյանը նկատել է, որ ինչպես իրեն զեկուցել են, Ռոսատոմն առաջարկում է միայն 1200 մեգավատ հզորության բլոկների կառուցում, բայց ոչ ավելացած էր։ Միշուստինը Ռոսատոմի ղեկավարին առաջարկել է ԵԱՏՄ երկրների գործընկերներին և դիտորդներին հրավիրել Ռուսաստան ծանոթանալու բլոկների ամբողջ շղթային ըստ հզորությունների, որոնք կարող է կառուցել ընկերությունը։ Ձևակ Վարդումյան, Էպիկենտրոն։